Okay. Stați vezi, sunt anima. Ha, men zes lusum. Ha, asen. Բոլորին շատ ուրախ եմ ձեզ տեսնելով։ It's 9 hours. Շատ-շատ ուրախ եմ արդյունք ջան, շատ շնորհակալություն այս միտինգը կազմակերպելու համար։ Ես այստեղ տեսա իմ ամենաշատ սիրելի դասընկեր Մկրտումյան Ռուսլանի տղային, շատ շնորհակալ եմ։ Երկու շատ գեղեցիկ ու երիտասարդ տղաներ շատ հիանալի առաջարկություններ արեցին, եւ այս միտինգը ես կարծում եմ շատ մեծ նշանակություն կունենա եւ օգուտ կտա, որովհետեւ շատ երիտասարդ լավ գաղափարապես զարգացած տղաներ կան, թող միանան, ես իհարկե արդեն տարիքս առած եմ, բայց կան մարդիկ, որ այն հիմատիկինը մի քիչ առաջ շատ հիանալի առաջարկություններ արեց, ուրեմն օգտվենք եւ դրանք ամեն մեկը դնենք փաթեթի մեջ տարբեր առաջարկություններով տարբեր ատյանների։ Արթուր ջան, շատ շնորհակալ եմ, որ այս հարցը բարձրացրիք, բայց հարցին մի առաջարկությունն է, ճիշտ է, ես չեմ նախապատրաստվել, բայց նախապատրաստվենք ներկայանալու համար, բայց ներկայացնենք ոչ թե որպես հյուսիսային Արցախի հարց, Շահումյանի հողեր վերադարձու հարց, կամ այտենց ասենք հատուկ այն նեղ սուղ ծրագրերով, այլ որպես հայկական հարց, ոչ թե միայն շահումյանցիները միանալ այս միտինգին, այ համայն հայությունը, ով որ ինչ գիտի, ով որ ինչ լավ առաջարկություն կարող անի, որպես հայկական հարց, ոչ թե միայն որպես Շահումյանի մնացած ձերքերը լվանան գրահ կանգնեն, միայն շահումյանցիները առաջ գան, կամ Արթուրը, կամ ես մեկը, կամ էլ մյուսը, ես այդ առաջարկությունը ունեմ եւ կնախապատրաստվեմ հաջորդ միտինգների համար իհարկե, այսօր մի տեսակ ոնց որ թե դեր կոնկրետ չգիտեի ինչ հարց պետք է քննարկենք, ինչ բան հողերը վերադարձնելու համար որ խոսում ենք, ես իհարկե շատ շատերի հետ եմ կապվել, ասում են Տիկին ջան, ինչ ես չոփը քաշած քանդում, եթե Շահումյանը հետ վերադարձնեն, մեղրին կուզենես, մեկը կուզենեն, մյուսը կուզեն, մի բան պետք է տաս, որ Շահումյանը հետ վերցնես։ Ես խնդրում եմ էլի, որ հողեր վերադարձնելու հարց կոնկրետ լինի, մեկը տենց է ասում չի միանում, մեկը մի բան, ուղղակի հայկական հարց դնենք, որ ստեղ մնաք հողերի հարցը չի։ Շատ-շատ հարցեր կան, երիտասարդները այ երկու հոգի շատ գեղեցիկ կրթված գաղափարապես զարգացած երիտասարդներին տեղ տանք, հավաքեք եւ շատ հիանալի, Արթուր ջան, սա շատ հիանալի միջոցառում էր այս միտինգը։ Շատ շնորհակալ եմ, առայժմ այսքանը կարող եմ ասել, եթե ես պետք գա, ես էլ շատ բաներ ունեմ ասելու, դուք արթացել ես իմ գրածները, եթե ինչ որ մի հարցում պետք գամ, խնդրում եմ ինձ էլ ձեզ միացնել։ Մենք դեռ կհանդիպենք, հա, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, բոլորից համբերում եմ, պաչիկներ եմ անում Ամերիկայից, այնքան նեղվում եմ, որ օվկիանոսի այդ մյուս կողմն եմ։ Ճիշտ է, եկել եմ 2015 թվին Հայաստանը, եկել եմ 2009 թվին, եկել եմ, էլի նորից եմ գալու, հարցեր ունեմ, լուծեմ գալու եմ, ընտանեական։